Բարի գալուս մայրիկների ակում, որի դռները միշտ բաց են բոլոր նրանց առջև, ովքեր անցաթուղթ ունեն։ Ձեր անցաթուղթը ձեր ժպիտն է, քանի որ մեր բանաձևն անփոփոխ է, մայրիկը պետք է լինի հնարամիտ, լավատես ու ժպտերես։ Եթե ձեր անցաթուղթը պատրաստ է, դիտեք թողարկման ծանուցումը։ Շնից վախեցած փոքրիկը մեկ ակնթարթում դադարել է խոսել ու այլևս ոչ մի բառ չի արտասանում։ Մարզաբնակ մայրիկի հարցը վերլուծում է լոգոպեդը։ Փոքրիկ հրաշքները ծնվում են մանրուքներից եւ երեխայի օրը տոնի վերածելու մեծ ցանկությունից։ Խաղ փորձարկումներ, որոնց համար խենթանում է ցանկացած փոքրիկ։ Սննդային թունավորումներ, ինչպես հասկանալ, որ երեխան թունավորվել է, ինչպես կանխարգելել տհաճ միջադեպերը, պարզաբանում է մասնագետը։ Բնատուր տաղանդ, անսպառ աշխատասիրություն, որն է հեղինակավոր բժիշկ դառնալու ճանապարհը, հաջողության եւս մեկ պատմություն մեկ բժշկի անձնական գործից։ Մեզ շարունակում են գրել ու տեսագրված հարցեր ուղարկել բազմաթիվ մայրիկներ Հայաստանի բոլոր մարզերից ու արտերկրից։ Դե իսկ մենք, ինչպես խոստացել ենք, գտնում ենք մասնագետների, ովքեր պատրաստ են արձագանքել այդ հարցերին։ Հարցը, որ կքննարկենք այսօր, Թալինից է։ Տեսագրություն ու դիտելուց առաջ ուզում եմ ողջունել իմ հյուրին, լոգոպեդ Շուշան Ավաքյանին։ Ողջույն Շուշան։ Ուրախ եմ, որ համաձայնեցիք, հիմա մեր տաղավարում եք եւ մենք առաջիկա զրույցի ընթացքում ձեզ հետ փորձելու ենք օգնել մի մայրիկի, ով վերջերս մեզ հարց է ուղարկել, տեսագրել է իր հարցը, ուղարկել մեզ եւ խնդրում է, որպեսզի այդ հարցին պատասխանի հենց լոգոպեդը։ Նախ առաջարկում լսել մայրիկի հարցը, որից հետո կվերադառնանք։ Բարև ձեզ, ես Հեղինեն եմ, Թալինից։ Ուզում եմ հարցս ուղղել մասնագետին։ Մեր ծանոթներից մեկի երեխան խոսում էր բարեր արտասաններ, սակայն վախից հետո նա սկսել է ոչ մի բան չարտասանել։ Ուզում եմ իմանալ, մեկը մյուսի հետ կապ ունի եւ ինչպես օգնել երեխային։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև մայրիկին հարցը մեզ ուղարկելու համար։ Փաստորեն Բալիկ, մայրիկը իհարկե չնշեց, քանի տարեկան է երեխան, բայց ով արդեն խոսում է բարեր արտահայտում, պատկերացնենք երևի 3 տարեկանի մոտ հաստատ մեծ չի լինի։ Վախենալուց հետո սկսել է չխոսել։ Արդյոք մեկը մյուսի հետ կարող է կապված լինել, թե պատճառն այլ է, Շուշան։ Չէ, նման դեպքերում լինում է, որ վախից հետո երեխան ընդհանրապես չի խոսում, ու հիմնականում դա կապված է երեխայի հոգեկանի հետ, այսինքն եթե հոգեոր իրա մոտ լավ զարգացած չէ, ինքը կարող է չխոսել, եթե ինքը վախենում է։ Նման դեպքերում հիմնականում դիմում են մայրիկները լոգոպեդին, բայց այստեղ մի հատ մեծ խնդիր կա, որ պետք է առաջինը դիմել հոգեբանին, հետո նոր լոգոպեդին, որտեղ հոգեբանը պետք է արդեն երեխայի վախերի հետ աշխատի, երեխային պետք է օգնի, որպեսզի երեխան վախը հաղթահարի, նոր հետո արդեն դիմեն լոգոպեդին, որպեսզի կարողանա լոգոպեդը խոսքը վերականգնել։ Ավելի մեծ հասկանալի լեզվով, եթե մայրիկներին բացատրեմ, այսինքն խնդիրը ֆիզիկական չէ, այլ ֆիզիկական չէ, երեխան խոսում է, չի խոսում, այսինքն խնդիրը հոգեբանական է։ Հոգեբանական է, հա։ Երեխան պարզապես վախից փակվում է իր ներսում եւ այլևս չի կարողանում խոսել։ Ինչի կարող է հանգեցնել այս խնդիրը, եթե անուշադրության մատնենք, ասենք, լավ։ Դե նման դեպքերում երեխաները ինքնամփոփ են դառնում, ավելի փակված են լինում, հետո ավելի ներվային են լինում, որտեղ իրանք չեն կարողանում արտահայտել իրանք մտքեր ինչ որ իրանք ցանկանում են ասել, ու այդ դեպքում ներվային ստրեսները ավելի շատ են, էլի երեխաները խոսքի հապաղում հնարավոր է կամ խոսքի հետ կապված խնդիրներ երեխան հետ ա դե նման դեպքերում լինում են, հա, եթե ծնողը չհետևի խոսքին, ընդհանրապես կարող է խոսքը բացակայել ու կարող է չլինել, բայց ընթացքում եթե ինչ որ մասնագետ են իրանք դիմում, խոսքը վերականգնվում է։ Պաստորեն, այս մայրիկին խորհուրդ տանք, որպեսզի բարեկամուհուն նայել փոխանցի խորհուրդը, առաջինը պետք է դիմել հոգեբանի օգնությանը։ Առաջինը հոգեբանի օգնությանը, հետո նոր լոգոպեդի օգնությանը։ Այսինքն զուգահեռ աշխատեն։ Զուգահեռ պետք է աշխատեն, հա, նաև պետք է ծնողն էլ ինքը հետևողական լինում, պետք է աշխատի տվյալ մասնագետների հետ։ Որքանով է արդյունավետ նման պարագայում, քանի որ դուք լոգոպեդ եք, խոսենք լոգոպեդի աշխատանքի մասին։ Փաստորեն, հիմքը կա, որ երեխան կարողացել է խոսել, բառեր արտահայտել, ինչ աշխատանք է մնում լոգոպեդի ուսերին։ Դե լոգոպեդի ուսերին մնում է այն, որ ինքը պետք է նորից սկսի աշխատել երեխայի հետ, այսինքն ձայնանմանակումներից, բառերից, ինչը որ ժամանակին երեխան արել է, նորից պետք է վերականգնենք, որից հետո էլ արդեն նոր պետք է խոսքը ձևավորվի, նոր բառեր ասի, նախադասություններ ասի։ Շուշան, քանի որ խոսում ենք, հա, երեխաներ խոսքի հապաղում, մայրիկը կարծում իր հարցի պատասխանը ստացավ, բայց քանի որ լոգոպեդ է տաղավարում, ես առաջարկում առաջիկա օպեների ընթացքում խոսենք ամենատարածված խնդիրների մասին, որ մեզ շատ են նամակներ գրում մայրիկները, հիմնականում դրանք խոսքի հապաղումներն են։ Այի մայրիկները գրում են, թե որ տարիքից արդեն պետք է անհանգստանալ, հա, որ երեխան ունի խոսքի հապաղում, բառեր չի արտասանում։ Լինում են ժառանգական բնույթի երևույթներ, որոնք
ամեն մի երեխայի մոտ անհատական է, ու տվյալ դեպքում, եթե երեխան մոտ 4-5 տարեկանում չի խոսում, ու եթե դուք նայում եք հետ ու ժառանգականությամբ մայրը, հայրը կամ հորաքույրը, հա, ուշ են խոսացել, այդ դեպքում արդեն բնական երևույթ է, կարող ենք որ ժամանակ հետո երեխան ինքն էլ սկսել խոսել ու հիմնականում այդպես լինում է։ Իսկ եթե ընդհանրապես չի խոսում երեխան այդ տարիքում ու ոչ մի ժառանգականություն չկա, ոչ մի հետևանքներ չկա, ուրեմն պետք է հետնալ, թե տվյալ երեխան ինչից է վախեցել կամ ինչն է դրդապատճառը, որ ինքը չի կարողանում խոսել։ Հա, որ փուլում, հա, ինչ վախեր կամ ստրեսներ է տարել։ Եվ երկրորդը խոսելը որոշակի փուլեր կան, որոնց եւս պետք է ուշադրություն, հա, դա գղգղանքի փուլն է, բարերը։ Հա, գղգղանքն է, բարերն են արդեն ասում։ Դա այնպես չէ, որ 3-4 տարեկան միանգամից սկսում են խոսել, եթե նախորդ փուլերը նորմալ են ընթացել։ Հա, նախորդ փուլերը եթե նորմալ են ընթացել, երեխան արդեն նորմալ հունով ինքը սկսում է խոսել, իսկ եթե չէ, արդեն 3 տարեկան բալիկ օրինակ քանի բառ մոտա, որ գոնե պետք է կարողանա։ Մոտավորապես 500-ից 1000 բառ։ Ահա, արդեն պետք է կարողանա։ Հա, ինքը արդեն մոտավորապես այդքան բառեր ինքը ասում է։ Բայց նայած երեխա, ես ամեն մեկի համար չեմ կարող ասել։ Երեխա կա, ինքը կարող է շատ քիչ բառեր ասել, ընթացքում իր բառապաշարը հաստատնա։ Երեխա կա, միանգամից այդքան բառեր ինքը ասում է, նույնիսկ նախադասություններ է կազմում, նույնիսկ ինքը հարցեր է տալիս, իսկ երեխա կա, մենակ այդ բառերի հիման վրա ինքը սահմանափակվում է։ Լավ, մայրիկը ինչ կարող է անել, որպեսզի երեխայի խոսքը ավելի գրագետ զարգանա, ավելի պարզ եւ չհապաղի։ Մայրիկը կարող է ինչ-որ դերակատարում ունենալ։ Դա տվյալ դեպքում մայրիկները պետք է շատ երեխաների հետ խաղան, բայց շատ ինֆորմացիայով չծանրաբեռնեն երեխային, որովհետեւ շատ ինֆորմացիայով ծանրաբեռնումից էլ երեխայի մոտ լինում են բարերի կրկնություններ, որոնք կակազության նշաններ են տալիս։ Այսինքն ինքը ոչ թե կակազությունը, այլ իրանք բարերը կրկնում են։ Այդ դեպքում արդեն պետքա ինֆորմացիան քչացնել։ Տարիքին համապատասխան։ Տարիքին համապատասխան պետք է հեքիաթներ պատմել, անդադ երեխայի հետ խոսալ, ինչ որ բաներ մեկնաբանել։ Թե այդ վերջ պահին երեխան ինչ անում, մեկնաբանություններով խոսել։ Հնարավորն է շատ խոսել, խաղալ երեխայի հետ, դրանով իհարկե մենք ընդհանրապես կարող ենք օգնել եւ ամենակարևորը լինել ուրախadir, որովհետեւ յուրաքանչյուր տարիքում երեխան պարտավոր է, հա, գղգղանքի փուլը, առաջին բարեր, բառապաշար, ուրախadir եղեք, մասնագետն արդեն խորհուրդներ տվեց, մոտավոր տեղեկատվություն ներկայացրեք եւ ճիշտ ժամանակին դիմեք նաեւ մասնագիտական, հա, օգնությանը, որպեսզի հետագայում խնդիրներ չունենա երեխան կապված խոսքի հետ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալ։ Երբ թվում է, թե կյանքը մեզ էլ ոչ մի բանով չի զարմացնի ու բացահայտումների այլևս պետք չէ սպասել, ծնվում է մեր առաջնեկը։ Նրա մեծանալուն զուգահեռ հասկանում ենք, որ նորով ենք ճանաչում այն, ինչ գիտենք, հետո նկատում ենք, որ փոքրիկի հետ չոչանելով, ապա նրա հետևից վազելով ամեն քայլափոխի նոր բացահայտումներ ենք անում։ Խաղ փորձարկումները, որ արդեն մի քանի շաբաթ է ներկայացնում ենք ձեր ուշադրությանն, այդ օրինակ բացահայտումների շարքից է։ Հրաբուխ սեղանին, ինքնուրույն փչվող փուչիկ, չտարալուծվող գույներ, փոքրիկ հրաշքներ, որ հնարավոր են, երբ մայրիկը կամ հայրիկը որոշում են զարմացնել երեխային։ Էլ ինչ մանկություն առանց գույների եւ գունային բազմապիսի երանգների։ Հարցրեք ձեր փոքրիկին, արդյոք նա գիտի, որ հիմնական գույները 3 են՝ կարմիր, կապույտ եւ դեղին, իսկ մնացած գույները ստանում են այդ գույները միմյանց խառնելով։ Եթե երեխան տեղյակ չէ, ապա այսօր գույների գաղտնիքը կբացահայտենք միասին։ Այսօր կատարելու ենք մի գիտափորձ, որը կապված է ինչերի հետ, կարող եք ուշակել մեր ձեզ։ Գույների հետ, այո։ Ուրեմն ինչպես ենք անում մեր գիտափորձը։ Վերցնելու ենք սպիտակ թուղթ, որը պետք է կտրենք եւ դարձնենք կլոր, այսպես կլոր սարքեցինք։ Հետո կեսը պետք է ներկենք ձեր ասած գույնից մեկով, մյուս կեսը մյուսով, հա։ Եկեք օրինակ վերցնենք կարմիրը եւ կապույտը։ Այո, ինչ գույն կստացվի։ Կարմիրն ու բոլորն են փորձելու ենք հերթով, հա, հերթով։ Հիմա առաջարկենք կարմիր եւ կապույտ, այո։ Վերցնում ենք վրցինը, մի կեսը ներկում ենք, ինչ գույն կարմիր, այո։ Մյուս կեսը ինչ գույն եք ուզում որ ներկենք։ Կապույտ։ Լավ, կարմիր ներկեցինք, ահա։ Եվ կարծում եք, որ խառնենք իրար հետ, ինչ գույն պիտի ստացվի։ Փոքրագույն։ Մանուշակագույն ստացվեց։
Այժմ պետք է պարզել, թե ինչ կստացվի, եթե խառնենք դեղինն ու կարմիրը։ Հետաքրքրասեր փոքրիկները կարող են վերցնել թուղթ եւ ներկեր, մեզ հետ միասին շարունակելով խաղ փորձարկումը։ Ինչ գույն ստացվեց։ Նարնջագույն։ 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 Կապույտ երկինք եւ դեղին արև նկարելիս գույները հաճախ անզգուշորեն խառնվում են։ Այդ միախառնումից նոր գույն է ծնվում ու զարմացնում փոքրիկին։ Այսօր եւս մեկ անգամ կփորձենք խառնել այս գույները, իսկ արդյունքն ինչպես միշտ չի փոխվի եւ կստացվի կանաչ։ Սակայն այսքանով ամեն ինչ չի ավարտվում։ Ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Հիմա եկեք անցնենք մեր գիտափորձի ամենահետաքրքիր մասը, մասին, որտեղ պետք է ստանանք ինչ գույն։ Սպիտակ։ Սպիտակ։ Ինչպես ենք ստանում սպիտակը։ Բոլոր գույներից։ Այո, ծիածանի բոլոր գույները։ Ուրեմն, եթե պետք է խառնենք ծիածանի բոլոր գույները, պետք է վերհիշենք ծիածանի բոլոր գույները։ Եկեք վերհիշենք։ Կարմիր, նարնջագույն, դեղին, կանաչ, բացկապույտ, մուգկապույտ, մանշակագույն։ Այո։ Եվ այսպես մենք ներկեցինք ծիածանի բոլոր գույներով մեր շրջանակաձև թուղթը։ Նորից կրկնենք. կարմիր, նարնջագույն, դեղին, կանաչ, կապույտ, մանուշակագույն։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչքանով է մեր ենթադրությունը ճիշտ եւ ինչքանով գիտափորձը կապացուցի մեր ենթադրության ճշմարտությունը։ Լավ, դե սեղմեք, պատտենք։ Ինչ գույն ստացվեց։ Սպիտակ։ Այո, ստացանք սպիտակ։ Գույների աշխարհը բացահայտված է։ Այսուհետ ձեր փոքրիկը հասակակիցների հետ խաղալով գույնուզգույն խաղալիքներով կզարմացնի նրանց, պատմելով, թե ինչպես են ծնվում գույները։ Սնունդը մեր ու մեր երեխաների կյանքի շարժիչ ուժն է, էներգիայի հիմնական աղբյուրը, բայց սնունդը կարող է նաև չարիքի վերածվել։ Այդ չարիքը մենք կանվանենք սննդային թունավորում ու կսովորենք դրա դեմ պայքարի և կանխարգելման հիմնական կանոնները։ Այդ հարցում մեզ կօգնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի աշխատանքի հիգենայի, ճառագայթային և քիմիական անվտանգության բաժնի պետ Հովսեփ Հովանեսյանը։ Ողջույն բժիշկ։ Ուրախ եմ կրկին հանդիպել ձեզ մեր ծրագրի շրջանակներում։ Մենք շարունակում ենք խոսել առողջ սննդ հասկացության մասին եւ այսօրվա զրույցի ընթացքում կանդրադառնանք սննդային թունավորումների։ Նախ հասկանանք, թե Հայաստանում որոնք են ամենատարածված դեպքերը սննդային թունավորումների։ Ասեմ ձեզ, որ սննդային թունավորումները դասակարգիչի բաժանվում են երկու խմբի։ Դրանք մանրեայից առաջացած սննդային թունավորումներն են եւ քիմիական նյութերով։ Մի քիչ պարզաբանեք, որոնք։ Առաջինը դա այն թունավորումներն են, որոնք օգտագործում են սննդով ընդունված մարաների առաջացած տոքսիններով, իսկ երկրորդ խումբը այն խումբն է, որ քիմիական նյութով թունավորվում են, այսինքն նույն սնկի թունավորումը կամ թունավոր բույսի օգտագործումը։ Այսօր Հայաստանի Հանրապետության համար երևի ամենաշատ գրանցվող եւ տարածված միկրոբային խմբի բոտուլիզմի հիվանդացությունն է, իսկ քիմիական նյութերով թունավորումների դա սնկային թունավորումն է, որոնք այսօր արդեն իսկ հաճախակի արձանագրվում են։ Մեր բնակչությունը ինքնուրույն գնում է անտարկամ դաշտ, հավաքում է անհայտ սնունդ, գնում է ճանապարհներից անհայտ մարդկանց կողմից վաճառվող անհայտ սնունդեր։ Այո։ Առանց նորմալ պատրաստելու, այսինքն շատ հաճախ մի սնունդ են գտնում ու մի հատ շշի վրա ցենց խփելով կրակի վրա մի քիչ խորովում են ուտում։ Դրա արդյունքում առաջանում է այն ինչ որ պետք է առաջանա, այսինքն սնկային թունավորում։ Սկսում է դա սովորաբար սրտխառնոցով, գրխացավով, գիտակցության մթագնում կարող է լինել մի քիչ։ Եթե ցունկը բավականաչափ մեծ քանակով է օգտագործվել, ինչու՞ չէ կարող եւ մարդը մահանա դրանից։ Այսինքն սունկ գնելուց առաջ պետք է հաշվի առնել ինչ ես գնում։ Տեսակն է կարևոր, թե պահպանումը, պատրաստումը սնկի։ Տեսակն է կարևոր սնկի, որովհետև թունավոր սնկերը ոչ բոլորն են ճանաչում, որոնք են դրանք թունավոր սնկերը։ Երբեմն նմանեցնում են այլ սնկերին։ Նմանեցնում են, որովհետև կան նման, այսպես կոչված լոզնի ապյատը, լոզնի պագանքը եւ այլն եւ այլն։ Ցանկալի է գնել այն վայրերից, որոնք կազմակերպած վաճառք են իրականացնում,
եւ համապատասխան մասնագետների կողմից արդեն իսկ զնված է։ Խոսենք նաև բուտուլիզմի մասին, այս օրերին շատ արդիական թեմա է, որովհետև հայտնային տնտեսուհիները սկսում են սկսել են արդեն իհարկե որ ժամանակ առաջ պահածոյացման ակտիվ շրջանը, պատրաստվում են զմրանը, եւ բնականաբար գալիս է եղանակը ու մեր կողմից այդքան չսիրված բուտուլիզմը գլուխ է բարձրացնում։ Ինչու՞։ Մեղավորը մենք ենք։ Իհարկե մենք ենք։ Առաջին մեծ բարի խորհուրդն է ինքնուրույն պատրաստած, կոնսերվացված, փակած, այսպես կոչված պահածոներից զերծ մնալը։ Պահածո մենք նաև տարբեր հյութերը, մուրաբաներն ենք պահածո ընդունում, դրանք եւս այս խմբի մեջ են, թե սա ավելի քիչ ռիսկային խումբ է, որովհետեւ բոտուլիզմը առաջանում է հիմնականում բոտուլինոտոքսինի միջոցով, որը լինում է հիմնականում աղային միջավայրերում, թթու միջավայրում, այսպես կոչված մարինացված եղանակի ժամանակ, իսկ շաքարի բարձր պայմաններում ավելի քիչ հավանականություն կա դրա։ Ինչա պետք անել, եթե չեն կարողանում զերծ մնալ դրան։ Չպահածոյացնել։ Լավագույն տարբերակը փաստորեն չպահածոյացնել, գնել գործանային արտադրանք, որը ամբողջովին զերծ է, որովհետև համապատասխան թերմային մշակում է անցնում։ Տանը դա հնարավոր չէ։ Միանշանակ, որովհետև բոտուլինի հարուցիչը մահանում է 120 աստիճան ջերմաստիճանի պայմաններում, որը մենք բնականաբար տանը չենք կարող հասնել։ Առավել ևս գործարանային պայմաններում դադարվում է ավտոկլավի մեջ, միանշանակ ապահովում է նաև բարձր ճնշումը։ Այս երկու պարագայի պայմաններում բոտոնի հարուցիչը վերանում է, ուստի չի կարող մարդու վնաս հասցնել։ Բայց խոսենք նաև այն ընտանիքների համար, որտեղ այնուամենայնիվ ընդունված է պահածոյացնել սնունդը։ Խորհուրդ եմ տալիս օգտագործել այնպիսի սնունդ, որ ընդհանրապես չպահածացվի, այսինքն բաց վիճակում լինի, որովհետև ես ասացի, որ բոտուլինոտոքսին առաջանում է անաերոբ պայմաններում, այսպես առանց թթվասնի պայմաններում, այսինքն կարելի է այն հին ավանդական դնել թթու բոճկայի մեջ, կամ այդ նույն պղպեղը դնել սառնախցիկի մեջ առանց փակելու։ Այսինքն տարբերակները կան։ Այսինքն տարբերակ կա, որ այդ նույն սննդամթերքը, եթե 15-ից 20 րոպե երրացնես ուտելուց առաջ, բոտուլինոտոքսինը ինքն իրան քայքայվում է։ Թերևս միջին ու լավագույն տարբերակը բոլոր նրանց համար, ովքեր չեն կարողանում առանց պահածոների, հա, պահածոն ուտելուց առաջ ձեր ընտանիքի անդամների անվտանգության համար պետք է ուտելուց 15-ից 20 րոպե երրացնել նոր միայն ուտել։ Ну, կան պահածոյի տեսակներ, որոնք հնարավոր չի երրացնել, չնայած դե դրանից էլ կարելի է խուսափել։ Դրանից էլ կարելի է խուսափել, չնայած այսպես կարելի է դրել դրա ջրային բաղնիքի մեջ, այսպես կոչված, ասում են ճիշտ է, մի քիչ համային պահերն են փոխվում, բայց ավելի լավ է առողջ։ Հայաստանում լինում են, չէ՞, դեպքեր, երբ երեխաներն են բուտուլիզմից թունավորվում, եղել են։ Իհարկե լինում են դեպքեր, ես կասեի, դա էլի մեր մայրիկների եւ հայրիկների անփույթ վերաբերմունքն է իրենց երեխաների։ Եթե կան կանոններ ու դրանք շատ պարզ են, ապա կարելի է հետևել, եւ հատկապես երբ խոսում ենք երեխաների մասին, գոնե երեխաներին պահածոյացված սնունդ չառաջարկել։ Իհարկե։ Շնորհակալ եմ զրույցի համար, շնորհակալ եմ խորհուրդների, հուսանք ավելի շատ թվով մարդիկ կհետևեն դրանց եւ այս տարի մենք նման դեպքերի չենք հանդիպի։ Ես էլ եմ շնորհակալ։ Միջակ վարսահարդարը կարող է փչացնել ձեր սանրվածքը, անտաղան երաժիշտը կարող է աղավաղել ձեր սիրելի մեղեդին, ապա շնոր բժիշկը կարող է կործանել ձեր կյանքը։ Լավ է այն, որ պրոֆեսիոնալ եւ ապաշնոր բժիշկների մասին լուրերը տարածվում են գրեթե նույն արագությամբ։ Վատ է այն, որ մարդիկ սիրում են սկանդալներ, ուստի դրական օրինակները թողած հաճախ խոսում են միայն բժշկական սխալների մասին։ Մենք ամեն բան իր տեղը կդնենք։ Այսօր էլ ուսումնասիրելու ենք մեկ բժշկի անձնական գործ՝ պարզելու նրա հաջողության գաղտնիքը։ Տեխնիկական կրթություն ունեցող մարդկանց ընտանիքում ծնված, այսօր արդեն հայտնի բժիշկ Հրանտ Կալենտերյանը մանուկ հասակում նույնիսկ չէր էլ մտածում բժիշկ դառնալու մասին, բայց դա միայն մինչև այն պահը, երբ մի անգամ հիվանդացավ եւ հիվանդանոցում բուժվելու հենց երրորդ օրը հստակ որոշում կայացրեց՝ բժիշկ է դառնալու։ Որոշումը մնաց անփոփոխ ու տարիներ հետո դարձավ իրականություն։ Բժիշկն այսօր ղեկավարում է Մուրացյան հիվանդանոցային համալիրի մանկական եւ նորացնային վերակենդանացման կլինիկան եւ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր մանկական անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգն է։ Թեև խոստովանում է, որ աշխատանքը շատ լարված ու ծանր է, սակայն մանկության տարիներին կայացրած որոշման համար երբեք չի ափսոսում։
Վարժամունքում ամեն դեպքում մեր մասնագիտության տերմարդը ամեն անգամ գործի գալուց արդեն դարված է գալիս, արթնանալուց արդեն դարված է, քնելուց շատ հաճախ չենք հանգստանում, մեր ուղեղը չի հանգստանում, որովհետև թողել ենք հիվանդ իրավիճակներում, որի ապրել չապրելու հարցն է կանգնած։ Հրանտ Կալենտերյանի հիվանդների մեծամասնությունն անհաս վաղաժամ ծնված երեխաներ են կամ բնածին արատներով ծնված փոքրիկներ։ Նորածնային ինտենսիվ թերապիայի բաժանմունքում այսօր կարելի է հանդիպել նույնիսկ 500 գրամ քաշով ծնված փոքրիկների։ 28 շաբաթական հղիությունից ցածր ծնված երեխան կամ 900 գրամ քաշից ցածր ծնված երեխան համարվում էր վիժում եւ չէր գրանցվում ծնունդ։ Այսօր մենք կարող ենք հպարտությամբ ասել, որ երեսե երեխաներից գալի մասը ապրում են եւ դառնում են հասարակության լիարժեք անդամներ։ Բժիշկը խոստովանում է, որ երբեմն ստիպված է լինում դեմ գնալ բնությանը եւ հաղթահարել այնպիսի խնդիրներ, որոնք առաջին հայացքից գրեթե անհաղթահարելի են։ Հաղթում ես մի իրավիճակում, երբ որ հաղթանակը թվում է թե անհավանական, դրանից մեծ ադրենալին երևի թե չկա։ Իհարկե, եւ այդ ադրենալինի, այսպես ասած, արտանետումը միևնույն է տեղի է ունենում, եւ դրանից մեծ հաճույք երևի թե իմ համար չկա։ Նորածնային ինտենսիվ թերապիայի ղեկավարն իր աշխատանքային գործունեության ընթացքում երկրորդ կյանք է ապարգևել առնվազն 16,000 երեխայի, սակայն հիվանդների նույնիսկ այս պատկառելի թվականակի պարագայում լավ է հիշում իր առաջին հիվանդին։ Դա սպիտակում էր, երրորդ օրն էր, երբ ես գնացել էի սպիտակ աշխատելու, գիշերը ժամը 2:12 ռոպեր, ու կանչեցին ինֆեկցիոն բաժանմունք ծանրագույն մի հիվանդի մոտ, դա առաջին մանկական հիվանդ էր, ինչու՞ դա մեծահասակների հետ շտապօգտությունում աշխատելի չէի վախենում։ Կարմրուկային էնցեֆալիտով հիվանդ, որին առավոտի արկե տեղափոխեցինք Երևան, ինֆեկցիոն հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունք, բայց մինչև առավոտ այդ երեխային ապրացնելը երևի զգալի ինձ ծերացրեց։ Շատ փոքրիկների եւ նրանց ծնողների կողմից պահապան հրեշտակ համարվող բժիշկն աշխատում է հետեւյալ կարգախոսով. հիվանդը բժշկից ավելի լավ դաշնակից չունի եւ հակառակը, բժիշկը չի կարող ունենալ հիվանդից այս պարագայում երեխայի ծնողներից ավելի լավ գործընկեր։ Բժիշկ Կալենտերյանը իր բազմաթիվ հիվանդների կնքահայրն է նաեւ։ Ասում են, մարդու կյանքում անպայման գալիս է այն օրը, երբ պետք է քաղել սեփական սխալների դառը պտուղները։ Ես առաջարկում եմ չկասկածել դրան կամ գոնե թույլ չտալ, որ կյանքը մեզ դա ապացուցի մեր երեխաների միջոցով։ Եվ ուրեմն, մի անտեսեք ձեր երեխայի ձևավորման ու զարգացման վրա ազդող եւ ոչ մի մանրուք, սիրեք անմնացորդ, բայց չափավոր։ Ու երբեք մի մոռացեք, որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն։